Անդրե, շնորհակալ ենք, որ եկաք տաղավար։ Մի քանի թեմաներ եք առանձնացրել, որոնց կանդրադառնաք։ Խնդրեմ, մինչև իհարկե ձեր որդու գործին անդրադառնալը, որը արդեն տարիներ շարունակ այսպես ընթանում է, մի քանի այլ հարցեր եք առանձնացրել, համեցեք։ Բարև ձեզ սիրով։ Նախ ամենավերջին թարմ նորությանը կուզենայի անդրադառնալ, որը ցնցեց եւս մեկ անգամ հայ ժողովրդի ներքին աշխարհը։ Խոսքը վերաբերվում է Ցեղասպանության ինստիտուտի տնօրեն Էդիտա Գզոյանին աշխատանքից ազատելու մասին։ Ինչպես գիտեք, եւ հայտնի է արդեն համացանցից բոլորին, Նիկոլ Փաշինյանի խնդրանքով, հա, խնդրել է, որպեսզի, այո, հորդորով, խնդրանքով, որպեսզի Էդիտա Գզոյանը դիմում գրի եւ ազատվի աշխատանքից։ Այս անգամ կարծես թե առանց SMS-ի, այլ երևի ուղղակի հորդոր եւ դիմում, եւ պատճառը եղել է այն, որ վերջինը ԱՄՆ-ի փոխնախագահ Վենսի ցեղասպանության համալիր այցելելուց հետո Տիկին Գզոյանը նրան նվիրել է գիրք, որը վերաբերվել է Արցախին։ Սա զայրույթ է առաջացրել Նիկոլ Փաշինյանի մոտ։ Ի դեպ, ըստ մամուլում տարածված տեղեկությունների, ոչ միայն Արցախի մասին գիրքն է նվիրել, այլ նաև եւս 4 գիրք, այսինքն 5 գիրք է նվիրել։ Զայրույթ է առաջացրել Փաշինյանի մոտ, զուտ այն պատճառով, որ Արցախին վերաբերելի գիրք ա եղել, եւ բնականաբար վերջին իր զայրույթը հիմնավորել այն հանգամանքով, որ տնօրենը իբր կառավարության վարած քաղաքականությանը հակառակ սադրիչ գործողություններ ա կատարում։ Իսկ թե ինչումն է կայանում այդ հակառակ եւ սադրիչ գործողությունները, կարծում եմ ինքնին բոլորիս հասկանալի է, քանի որ պետության ղեկավարի կողմից, ըստ իս, ըստ նաև շատերի, անձամբ իր կողմից վարվող քաղաքականությունը հակառակ քաղաքականություն է մի ամբողջ հայ ժողովրդի, մի ամբողջ պետության դեմ։ Այս երևույթը ինքնին փաստում է, որ նախ տնօրենը ազգային ինքնությանը առնչվող ռազմավարական գիտահետազոտական ինստիտուտի տնօրեն է եւ ոչ թե պերաշկի արտադրող արտադրամասի տնօրեն, աշխատակից կամ ղեկավար, կամ կուկուրուզ արտադրող ինչ-որ արտադրամասի ղեկավար, բնականաբար բարձրաստիճան հյուրերի ներկայանալու դեպքում սովորաբար եւ այդպես հարկ է վերջիններին նվիրել գրքի տեսքով ինչ որ հուշանվերներ։ Եվ ըստ երևույթին Նիկոլ Փաշինյանը զայրացել է նաև այն բանի համար, որ օրինակ երկրի հակառակ կողմը իր հեղինակած գիրքը չի նվիրվել։ Այս ամբողջի համատեքստում կուզենայի նաև վկայակոչել երեկ էլի բավականին թարմ տեղեկություն, բոլորին հայտնի արդեն, որ մեծ գործարար Սամվել Կարապետյանի տնային կալանք, որպես խափանման միջոց տնային կալանքը դատարանը մերժել է եւ այն երկարաձգվել է եւս մեկ ամսով։ Երեկ անձամբ ներկայ եմ եղել դատարանի բակում, անձամբ մի շարք հանգամանքների ականատեսն եմ եղել, մի շարք քաղաքացիների հետ զրուցել եմ, եւ ակնհայտ է, որ այս անձի վերաբերյալ իրականացվող այս, կասեի, անբարո գործողությունը, ով ընդամենը հայտնել է, որ ինքը աջակցելու է եկեղեցուն, այս երկու բառի համար իր ձևով աջակցելու է եկեղեցուն, մարդը անցյալ տարվա հունիս ամսից անազատության մեջ է եւ ենթարկվում է տարբեր բաների, ես կասեի նաև խոշտանգումների, բարոյահոգեբանական խոշտանգումների, չակերտներով իհարկե այս բառը, եւ տվյալ պահին այդպիսի մարդիկ գտնվում են անազատության մեջ։ Սա առնվազն իմ գնահատմամբ քաղաքական ցինիզմ է, ես երեկ եւս արտահայտվել եմ այդ մասին, եւ իշխանությունը կորցնելու անասնական վախ է։ Սա անասնական վախ է գործարարի նկատմամբ։ Եւ ինչքան կարող է սա երկարաձգվել, մինչեւ ուր կարող է հասնել, բնականաբար շատ քիչ է մնացել այս ամեն ինչի ավարտին, եւ կարծում եմ, որ հենց այդ քիչ մնալու հանգամանքը ավելի է ջղաձգել երկրի այժմյան ղեկավարին, ով կարծում եմ ոչ թե ինձ համար վարչապետ է, այլ պարզապես, ինչպես ինքն էր ասում, ինքը ժողովրդի տեղապահն է, հա, որպես վարչապետ, այլ վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար է, որը կապացուցի մի քանի ամիս անց, ընդամենը շատ կարճ ժամանակ անց։ Այս հանգամանքների վերաբերյալ վերջինը նաև հայտնել էր այսպիսի ձևակերպում, թե սա պետություն է, սա ինքնագործական խմբակ չի, որը վերաբերում էր Ցեղասպանության ինստիտուտի տնօրենի հեռացմանը, դիմումով ազատվելու հանգամանքին։ Հիմա կուզենայի հասկանալ, թե որն է պետությունը, եթե պետությունը Նիկոլ պետությունն է, իր խմբակով, Հետևաբար կարծում եմ, որ հենց իր ասած ինքնագործական խմբակը հենց իրեն է վերաբերվում, որովհետև մի ամբողջ երկիր վատնելով, սպառելով, տարածքների ամբողջականություն խախտելով, 5000 երիտասարդ տղաների մատաղ անելով, զոհաբերելով իր պատվիրատուների ոտքերի առաջ, այսօր ինքը փորձում է նաև այն հասարակ ամենաանմեղ գործողությունները գնահատել որպես սադրիչ գործողություններ։ Հիմա այս համատեքստում կուզենայի նաև հիշեցնել այս պարոնին, թե օրինակ, որ ասում է պետությունը ինքնագործական խմբակ չի, կարող է գլխավոր դատախազությունն ինքնագործական խմբակ, կարող է քննչական կոմիտեն ինքնագործական խմբակ, արդարադատության նախարարությունը, բարձրագույն դատական խորհուրդը եւ ընդհանրապես դատական իշխանությունը, այս ամեն ինչը արդյոք ինքնագործական խմբակ չի, եւ որի գլխավերևում դու ես կանգնած, Նիկոլ։ Դու ես այս ամեն ինչը ղեկավարում, կառավարությունն էլ ես դու, դատախազն էլ ես դու, դատավորն էլ ես դու, ամեն ինչ դու ես, որովհետեւ քեզ այնպիսի հանձնարարություն է տրված քո գալուց եւ այդ ի վեր քո գալուց 2018 թվականից, որ դու եկել ես ոչնչացնելու ամեն ինչ, բարոյազրկելու ողջ հասարակությանը, նվաստացնելու, էժանացնելու քո եղկելի գործողությունները, քո եղկելի քաղաքականությունը այս ազգին տարել է տարբեր բռնաճնշումների, եւ բարոյական, եւ հոգեկան, եւ ֆիզիկական։ Եւ այսօր բոլորը, ամբողջ ազգը մոլորված է, ամբողջ ազգը ստրեսի է ենթարկված։ Ես երեկ մարդկանց դեմքերին նայելով հասկանում եմ, նաեւ արտահայտած ձևակերպումներից մարդիկ մղկտալով սպասում են նոր հաղթանակների, մղկտալով սպասում են մեր ձևով շարժման հաղթանակին եւ անվերապահորեն հավատում են դրան, որովհետեւ այլևս անհնար է հանդուրժել քեզ, քո ներկայությունը, քո խմբակի ինքնագործական գործողությունները այլևս անհնար է հանդուրժել, քեզ տեսնելն է այլևս անհնար։ Այդ քո սրտիկները, այդ քո ցիլոն, ի դեպ մի հատ սրտիկ էլ ցիլոյիդ խփի, մոռացել ես, այն բանով բնտով կապած ձեռքիդ վրա սրտիկ կար նկարած, այդ սրտիկից մի հատ էլ ցիլոյիդ վրա խփի, շատ համահունչ կլինի։ Այս արտիստիկ իրավիճակ, այս ազգակործան արտիստիզմը արդեն հանգեցրել է մարդկանց սուր նյարդային հոգեկան վիճակների։ Հիմա ամբողջ վարած քաղաքականության համատեքստում ես կուզենայի այս մարդկանց նկատմամբ ցուցաբերած քաղաքական բանտարկյալների նկատմամբ ցուցաբերած իր վարքագծի ֆոնին հայտնել նաև այն մասին, որ ինչպես գիտեք, այս 2 տարի իմ տղային սպանել են։ 2014 թվականից իմ 25 տարեկան մատղաշ տղային սպանել են եւ 12 տարի արդեն իմ տղան հողի տակ է, սակայն մինչեւ օրս դեռևս դատապարտված անձինք չկան։ Սա Նիկոլ պետության ներսում է իրականացվում, ով 8 տարի է կառավարում է այս երկիրը եւ եկել էր դատավորներին վեթինգ անելու, եկել էր արդարադատություն բերելու իր կեղծավոր խոստումների համաձայն։ 12 տարի է այս անձին մեղադրանք է առաջադրված։ 12 տարի է սա ամբաստանյալի աթոռին է։ 12 տարի սա գնում գալիս է դատարան, ես էլ եմ գնում գալիս դատարան, սրա ռոժն եմ տեսնում, կներեք արտահայտությանս համար։ Ըստ գործում առկա ցուցմունքների սա իր աջ ձեռքով է, այրունոտ դանակը աջ ձեռքին են տեսել, ով Արտյոմին հարվածներ է հասցրել։ Եւ բացի դրանից, սա նաև դեպքի վայր է բերել թմրանյութ, ըստ քրեական գործում առկա նյութերի, ինչը ենթադրում է եւ նաև քրեական գործի նյութերի, սա բարիկ է, ազգով, տակով, քոքով, պսով բարիկ է։ Սրա հոր եղբայրը եւս սպանել է 20 տարեկան մեկ այլ երիտասարդ տղայի։ Քոքով, պսով մարդասպաններ են սրանք եւ բոլորը գիտեն այս մասին։ Գյումրի քաղաքում, բոլոր իրավապահ համակարգում բոլորը գիտեն սրանց, որովհետեւ սրան իրենք են թև ու թիկունք եղել, որ ինքը զբաղվի այդ բիզնեսով եւ կարողանա այդ բիզնեսով շահույթ հասցնել իրավապահ համակարգին։ Այլապես սա ով է, որ կարողանա մարդ սպանել ու 12 տարի քրեական պատասխանատվության չենթարկել։ 12 տարի նիստերը ձգձգել են, 12 տարի հալածանքների ու կտանքների են ինձ ենթարկել բարոյական, հոգեբանական եւ ֆիզիկական առումով, եւ ինչպես նաեւ ֆինանսական առումով, եւ որևէ դատական որևէ վճիռ դեռևս առկա չէ, որևէ տրամաբանական ավարտ չի ստացել այս գործը։ Հիմա Նիկոլ, քո պետության մեջ, որ ինքնագործնական խմբակ է, գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանիդ հարցրու, թե իր ինքնագործնական խմբակը մինչև երբ է այսպիսի լկտի մարտավարություն իրականացնելու եւ մինչև վերջ է իր դեղնակտուց աշխատակիցներով փորձում սենց մարդկանց վշտի, ողբերգության վրա եկամուտներ ստանալ։ Այս անձին 12 տարի չդատապարտելը ենթադրում է խոշոր չափերի հասնող կաշառք։ 12 տարի կաշառք տվող կա, ուրեմն, որ ինքը չի դատապարտվում։ 12 տարի Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանում գնում գալիս եմ ու որևէ փոփոխություն այս գործով չկա։ 5 մեղադրող է փոխվել այս գործով, 6 դատավոր, հիմա 6-րդ դատավորն է եկել դատախազության համակարգից, Հովհաննես Սաֆարյան, ում բացարձակապես հետաքրքիր չի գործը, ինքը եկել է ինստրուկտաժ արված դատախազ է, չակերտներով, դատավոր է, չակերտներով իհարկե, եւ եկել է տեսնի ինչ կարա անի, մի երկու տարի տա չտա, ցրի գնա այս գործը, արխեին ապահով իր համար նստած է, նիստերը հետաձգում է, նիստ է նշանակում, հետո հետաձգում է, հետո նիստն է ուշ սկսում 15 րոպե, 30 րոպե ուշացումով, ամեն ամիս իբր 4 հատ նիստ է նշանակում, հետո այդ նիստերը սկսում է մաղել, դառնում է մեկ նիստ, երկու նիստ, հետո կամ գնում է արձակուրդ, կամ ամբաստանյալ է նիստերը հետաձգում, չի գալիս նիստերին, կամ փաստաբան Արամայիս Հայրապետյանը, որը ի դեպ հանցագործ է, եւ ես կարող եմ ապացուցել, որ նա հանցագործ է, այս քրեական գործով մի շարք հանցավոր արարքներ է թույլ տվել, սակայն վերջինի նկատմամբ որևէ քրեական վարույթ չի նախաձեռնվել, որովհետև դատախազության բերած փաստաբանն է, եւ մենք բոլորս շատ լավ գիտենք, որ մի շարք փաստաբաններ պարզապես դատախազների միջնորդներն են մեղադրյալի եւ դատախազի, մեղադրյալի եւ դատավորի միջև։ Այս անձն էլ է փողոցից գտած թափթփուկ փաստաթղթերով փորձում դատական նիստեր հետաձգել։ Սա է այս ամբողջ գործի պատմությունը, որպեսզի խմբականի սպանությունը կոծկեն։ Սա Արտյոմին սպանել է խմբի կազմում։ Սրա հետ դեպքի վայրում եղել է, սա Արտուր Մարտիրոսյանն է, ներկայիս ամբաստանյալը։ Սա Հովհաննես Թոփչյանն է, Կոպչիկ մականունով, նախկինում թմրանյութի համար դատապարտված, եւս նույն թաղում են ապրում։ Սրան գործից հանել են քննիչը եւ հսկող դատախազը, որպեսզի սա խմբակային հանցագործությամբ չդատապարտվի, իսկ խմբակային հանցագործության համար քրեական գործը կոծկելը եւս նախատեսում է խոշոր չափերի հասնող կաշառք։ Այս անձինք ներկա պահին պաշտպանված են դատախազության կողմից, մասնավորապես գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի կողմից։ Հիմա եթե Աննա Վարդապետյանը սրանց շատ է սիրում, թող տանի իրանց տուն, պայի փայփայի, դատական նիստերի օրերին գա այս իրա բալիկին տիրություն անի, որպեսզի ինքը չհարձակվին վրա, ինչ առումով սրանք բազմաթիվ անգամներ բռնությունների են ենթարկել ինձ, բազմաթիվ անգամներ ծանր վիրավորանքներ են հասցրել։ Սա գյուղից ինչքան ուռած, ծակված, նարկոման, խուլիգան, հանցագործ բարեկամներ ունի, բերում լցնում էր դատարան ու սկսում էին սադրել, վեճեր սադրել։ Ու հիմա սա ընդամենը օրեր առաջ մարտի 3-ի դատական նիստին թաքնվել էր դատարանի մուտքի դիմացի ծառի տակ, երբ ես մտնում էի դատարան, մի այլ կարգի այլասերված հայհոյանք է հասցրել իմ հասցեին, երբ մտել եմ դատարանի շենք արդեն, հայտնվեց նաև դատախազը, մեղադրող դատախազ Տաթևիկ Ղուկասյանը, ով ի դեպ գալիս է իբր, տեսեք, տեսեք, գլխավոր դատախազությունից, բայց սրա հովանավորն է։ Սրա հովանավորն է ինքը, պարզապես ձևական առումով ինքը գալիս է։ Եթե ամբողջ քրեական վարույթով խմբակային սպանությունը կոծկել է, ո՞վ է կոծկել։ Մեղադրող դատախազը, ինչքան էլ ինքը ուզենա ձևեր անի, ինձ մոտ այդ ձևերը չեն անցնի։ Ես իրանց նման 5 հատ մեղադրող եմ արդեն ճանապարհել, 6 հատ էլ դատավոր, սրանց ձեռագիրը ես անգիշ գիտեմ, սրանց շնչած օդից ես գիտեմ իրանք ինչ են նախապատրաստվում անել։ Դատախազին բառացի փոխանցեցի սրա այլասերված հայհոյանքը, զարմանքով ընդունեց եւ հարցրեց, թե կարող ես իրեն բան եմ ասել, ասեցի ոչ։ Այդ հարցը մյուս անգամ ինձ չտաք, եթե 12 տարի գնացել գլուխս կախ եկել եմ այդ դատական նիստերին, հանդուրժել եմ մարդասպանին 12 տարի աչքիս առաջ տեսնելով, ես եկել եմ, որպեսզի գործը հասնի իրա տրամաբանական ավարտին։ Ես չեմ եկել այդտեղ ինչ-որ վեճ վիճաբանություն ստեղծել, ի տարբերություն իրենց, ի տարբերություն պաշտպանական կողմի։ Եվ դատական նիստի ժամանակ ես հայտնել եմ դատավորին այս մասին, հայտնել եմ, որ ձեր ամբաստանյալը, ես նիստի եմ եկել, պատահական փողոցում ինքը չի տեսել, նիստի գալու ժամանակ այսպիսի լկտի հայհոյանք արել ու այդ հայհոյանքը ես բառացի ասել եմ դատախազ Տաթևիկ Ղուկասյանին։ Եթե ես լսել էի, թող ինքն էլ լսեր, Տաթևիկ Ղուկասյանը ինձանից լավ կին չի, եւ կարծում եմ սովորես հանցավոր աշխարհին։ Դատավորին էլ ասեցի մասնակի ձևով, երկրորդ բառը ասեցի, կարծում եմ առաջի բառը ինքը արդեն կարող էր գուշակել։ Ոչ մի միջոց չձեռնարկեց։ Ես հասկանում եմ, որ դատավորի լիազորությունների մեջ այդ պահին չի մտնում որևէ ինչ-որ հանգամանքի վերաբերյալ կամ սրա արարքի ինչ-որ գնահատական տալու, բայց որպես տղամարդ դատավոր, որպես մարդ, ում վարույթում այս անձը ամբաստանյալ է, մի հատ բերանը չբացեց ասեր, թե ամբաստանյալ, դուք էս կարգին պայ լավ գոնե այդքանը ասեր։ Գլուխը տմդմպացրեց, նստեց ու ինձ խորհուրդ էր տալիս, որ ես գնամ քաղաքացիա-իրավական հարաբերությունների համատեքստում դիմեմ դատարան ինձ վիրավորանք հասցնելու համար, մինչդեռ սեռական բնույթի հայհոյանքն ինքը նախկինում դատախազ է աշխատել, ծիծաղս անգամ եկա, որ ինքը ինձ խորհուրդ էր տալիս այդ հարթության վրա, հա, գնալ այդ ուղղությունը վերցնել, 137.1 հոդվածով նախատեսում է քրեական պատասխանատվություն։ Բայց այս տականքին բրախել են իմ վրա, բրախել են, որ ինքը ինչ ուզենա անի, որովհետև 12 տարին կուլ են տվել։ Հիմա արդեն քրեական պատասխանատվության ենթարկելու վաղեմության ժամկետներն ա վրա հասնում։ Ու իրանք ուզում են այս կարգով, հարձակումներով, իմ կյանքին և առողջությանը վնաս պատճառելով, փորձել այս վերջի 2 տարին էլ ինչ-որ ձևով լղոզել, ջրխնել, այսպես ասած, ու ցրեն, որպեսզի գնա։ 12 տարի իմ երեխան հողի տակ ա պառկած։ Բա Նիկոլ, դու պետության ղեկավար ես, հա՞։ Դու քեզ պետության ղեկավար ես համարում, դու պարզապես այս երկրի համար դու պատուհաս ես։ Դու պարզապես թյուրիմացություն ես այս երկրի համար։ Դու ավել լավ ա գլուխը դար, քո կնոջ հետևից, քո Աննայի հետևից, շառդ առ գնա, հեռեցի։ Ոնց Աննան գնաց, էսա քիչ ա մնացել, սենց թե նենց գնալու ես, բայց ինչքան շուտ գնաս, այնքան լավ։ Չսպասենք ընտրություններին, որ դու արյունահեղություն անես, քո սիրտը արյան ծովեր ա ուզում, արյան գետեր ա ուզում։ Դրա համար էս կարգի բաները, Նիկոլ, քո համար ի՞նչ ա։ Քո համար ի՞նչ ա, որ մարդ սպանեն, ազատության մեջ մանկան։ Դու ասել ես, որ բոլոր դատավորները քո ասածը չեն կարող անեն։ Հիմա դատավորին դու ասել ես, որ սրանց թաքցնեն։ Եթե ասել ես, դա փող արժի։ Եթե ասել ես, ուրեմն գումար կա դրա մեջ։ Բա ասում ես կոռուպցիայի դեմ եմ պայքարում։ Սա է քո կոռուպցիայի դեմ պայքարելը։ Ու այս հայհոյանքներից հետո պարզապես այս ամբողջ իրավիճակը ինձ համար շատ վտանգավոր է։ Ինչի համար է վտանգավոր։ Կարող է ես իմ ինքնատիրապետումը կորցնեմ, կարող է ես հակադարձեմ, կարող է ես ուրիշ քայլերի դիմեմ։ Ի վերջո մի հատ պատկերացրեք, թե ով ում ինչ է ասում։ Կամ միգուցե ծանր վիրավորանքից ես ինսուլտ ստանամ, ինֆարկտ ստանամ։ Չի բացառվում, որ մարդը այդ պահին այդ խորը զգացմունքներից կարող է ինքը ուղղակի առողջական ծանր խնդիրներ ունենա և իրանք կարան ասեն, հա, ինչ ա եղել, եկավ դատարանի շենք մտավ, նորմալ էր, ընկավ, մեռավ։ Վիշտ տեսած կին է, հյուծված կին է, բանը կարող է ընկավ, մեռավ, մենք ինչ անենք։ Ո՞վ էր դրա համար պատասխան տալու, իհարկե ոչ մեկը, իհարկե ոչ մեկը, եթե սա մարդ ա սպանել ու մինչև հիմա իրանք դրել են նամազ են անում Նիկոլյան դատարանները, նամազ են անում, որ սպառեն 2 տարին, այս այլասերված, այս թուրքի լամուկին պաշտպանության տակ են առել, ու այս մյուս թուրքի լամուկը, որ ազատության մեջ ա, կասկածյալ ա որպես անցել, Հովհաննես Թոփչյան կոպչիկ տականքը, որ թաքցրել են սրան, հանել են քրեական գործից, փախցրել ա քննիչը, սրա հագուստների մանրաթելերը քրեական գործի նյութերի համաձայն, սա ոչ թե ծնողի էմոցիոնալ ինչ-որ բան ա, խնդրում եմ ճիշտ հասկանալ, քրեական գործի նյութերի համաձայն ա իմ ասած բոլոր փաստական հանգամանքները, բոլոր տվյալները իմ կողմից քիչ առաջ ներկայացված քրեական գործի նյութերից են։ Սրա հագուստների մանրաթելերը ինչ գործ ունեն Արտյոմիս հագուստների վրա, մինչդեռ ասում են ինքը դեպքի վայրում չի եղել, ինքը դեպքի վայրում եղել է, վկա ա ցուցմունք տվել դատարան, որ ենթադրում ա, որ սա եղել ա դեպքի վայրում։ Քննիչն էլ ա մեկ այլ հանգամանքով, չնայած հանել ա միջից, հետո իրա սուտը ինքը կարողացել ա բան անել, հերքվել է իր ասածը և պարզվում ա, որ քննիչն էլ ա ասել, որ ինքը դեպքի վայրում եղել ա։ Բա հիմա ո՞ւր ա սա։ Ինչի՞ են ազատության մեջ։ Սա ինչու պիտի լինի ազատության մեջ, բրախել եք ջանից, որ այս այլասերված իմ կյանքին ու առողջությանը վտանգ սպառնա, հա, սրանք և հարվածներ են հասցրել ինձ, քրեական վարույթ ա նախաձեռնվել, հետո կարճվել ա, և տարբեր տեսակի հայհոյանքներ են եղել դատական նիստերի ժամանակ։ Այս տականքը իրա տեղից թռել ա ամբաստանյալի աթոռից դատավորի ներկայությամբ, Նարեկ Բեգլարյանի ներկայությամբ, որ հիմա գնացել համեստ համավոր դատավոր ա դառել Մասիսի նստավայրում։ Սա թռել, սա ամբողջ տեխնիկական միջոցները վարի տվել, գալիս էր, որ ինձ հասներ։ Սա ա դատարան, սա առևտրի կենտրոնն ա։ Նիկոլ, քո դատարաններում արյուն ա վաճառվում։ Դու ինչ վարչապետ ես, դու ընկել ես բաների հոգևորականների հետևից, կարգալույծ եղած բաներին հոգևորականներին ես դատարաններում նոր ինչ-որ օրենսգրքեր ես սահմանում, չգրված օրենքներ, որ պիտի դատարանը վերականգնի, հա, հոգևորականին։ Դու ինչ վարչապետ, երբ որ այսօր երկրում հանցագործությունները հելել մարդկանց ա ուտում։ Դու ինչ վարչապետ ես, որ քո գլխավոր դատախազը հանցավոր այսպիսի խմբավորումների է հովանավորում։ Դու ինչ գլխավոր դատախազ ես, որ քո քննչական կոմիտեի ղեկավարը օրենքներ է խախտում։ Քննչական մարմիններում սպանության գործերը պարտակված են։ Դու ինչ վարչապետ ես, որ Չիչոյան Արմենը, Շիրակի մարզի դատախազության դատախազ Չիչոյան Արմենը, սպանության գործը դրել է գլխի տակ, քնել է վրան։ Ու այսօր իր տղային տվել եք Ժորա Չիչոյանին Երևան քաղաքի առաջին ատյանի քրեական դատարանի նախագահ։ Բա կտակ, բա ինչ կանեք, դե որ Չիչոյանի տղեն արդեն Երևան քաղաքի քրեական դատարանի դատավորը առաջին ատյանի, բա Շիրակի մարզի դատավորները Չիչոյանի պատվերներն էլ կկատարեն, ոտերի առաջ էլ կխոնարհվեն, կշոպլիկանան, մի հատ Չիչոյանը մատը չտասնի, ամեն ինչ կանի, առանց էլ է դատական համակարգը Չիչոյանների ձեռքում է։ Լավ գիտեք, մինչև վճռաբեկ դատարան, սա Չիչոյանների բիզնեսն է, դատական համակարգը։ Ով եկավ իշխանության, իրանք բոլոր իշխանություններից սազվեցին ու աշխատեցին։ Բա կոռուպցիան սենց ա լինում, ոնց ա լինում։ Դրա համար այսօր այս ամեն ինչի մեջ, երբ տեսնում եմ, որ իմ կյանքին եւ առողջությանը վտանգ ա սպառնում, եւ ուզում եմ նաեւ հայտարարությամբ հանդես գալ, եթե իմ կյանքին վտանգ սպառնաց, ինձ հետ չակեշտներով դժբախտ պատահար եղավ, դա կարող են իրենք այդպես բան անել, վերնագրել, այդպիսի իրավական գնահատական տալ։ Իմացեք, որ դա արել է գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը։ Ինչպես գիտեք, վերջը ինչի համար եմ դա ասում, նաև էս նշած հիմնավորումներից է, գիտեք, վերջերս իր անձնական կյանքի հետ կապված, չնայած ինձ հետաքրքիր չի որևէ մեկի անձնական կյանքը, ես ինձ թույլ էլ չեմ դա անցնել այդ սահմանը, բայց գիտեմ, որ ինչ-որ անձնական բնույթի խոսակցություններ կար, ինչ-որ մեկը Facebook-ում ինչ-որ գրառում էր արել, եւ այդ ինչ-որ մեկը ծեծի ենթարկվեց։ Կարծում եմ իմ ասածը բոլորին հասկանալի է։ Հիմա եթե Աննա Վարդապետյան, քո հետ ինչ որ օդի միջից եղել ա, չի եղել, չգիտեմ, գլուխդ քարը, քո մուրը, քո գլուխը, ինձ հետաքրքիր չես դու, ընդհանրապես հետաքրքիր չես դու։ Եթե նման պարագաներում կարաք տանեք, չգիտեմ, որ մոլերի հետևներում մարդ ծեծեք, բա իմ երեխուն սպանել են։ Այ հանցագործ։ Դու չես հասկանում, որ այս գործի հետևում դու ես կանգնած, դու ես դատարաններին ցուցում տվողը։ Դատարաններն այսօր ածանցյալ մարմիններ են, գլխավոր դատախազության եսիրներն են։ Ինչ ասեցիք, էդ էլ անելու են։ Հազարից մեկ դատավոր կա, որ իրոք մարդ դատավոր ա, իրոք օբյեկտիվ դատավոր ա, իրոք հարգում ա դատավորի արժանապատվություն ունի։ Ոչ թե ամեն թափթփուկի բերում պատմուճանը հագցնում, սարքում են դատավոր, գցում են մեր ճանը։ Հիմա այսպես դատավորին ոնց դատավորի տեղ տնեմ, երբ որ ամբաստանյալը իրա հետ խոսում ա իրանց քուչի ամենավերջի ձևով։ Ամբաստանյալը նիստերին չի գալիս, որ ժամանակը սպառի։ Պաշտպանը նիստերին չի գալիս, շատ ներողություն, մի հատ զուգարանի թուղթ ա բերում չակեշտներով, ասում ա, սա իմ բժշկի թուղթն ա, ու դատարանը ասում ա, ես գնահատել եմ որպես պատշաճ փաստաթուղթ։ Դու ուրեմն դու պատշաճ դատավոր չես։ Քեզ կարան ձեռ առնեն, կարան քո վրա ծիծաղեն։ Ես ոնց կարամ ընդունեմ որպես պատշաճ դատավոր, երբ որ չակեշտներով զուգարանի թղթով դու դատական նիստ ես հետաձգում։ Այս մասին տեղյակ է Բարձրագույն դատական խորհուրդը։ Ոչ մի բան, ոչ մի բան տեղից չի շարժվել, ոչ մի փոփոխություն չի եղել։ Այսինքն, այս համակարգը փոխելու համար այս երկրին պետք է լուրջ տղամարդ տղա, որս տղա է պետք այս համակարգը փոխելու համար։ Հիմա այս տեղի ունեցած բաները շարունակվում են, ամեն օր սպանություններ ա լինում, ամեն օր դանակահարություն, կտրող ծակող գործիքներով, Քանաքեռում, Աջափնյակում, անչափահասները, չգիտեմ ինչերը, թմրանյութի հետ կապված չգիտեմ ինչ ա հայտնում։ Էս ինչ ա այս ժողովրդի վիճակը, էս ինչ ա անպատժելիությունը կերել ա մարդկանց արդեն։ Այն աստիճան է սրված մարդկային հարաբերությունները, այն աստիճան է լարված ամեն բան, բոլորի գրպաններում կտրող ծակող գործիքներ կա։ Բոլորը գնում են իրար դեմ։ Ներքին խժդժությունները հաճելի ա Նիկոլին, ներքին սպանությունները, ներքին անհանդուրժողականությունը հաճելի ա Նիկոլին։ Ինքը ուզում ա, որ ներսից սկսվի էս ամեն ինչը, դրսից բերեց, ավիրեց էս երկիրը, հիմա էլ ներսից քայքայում ա, ինչքան շատ իրար սպանեն, այնքան լավ։ Հիմա էլ գնում են դպրոցները, ինչ որ երեխաների պայուսակներ են ստուգում 9-րդ, 10-րդ դասարանների, գնում են բան են անում, իբր թմրանյութ բան են ստուգում։ Դուք չեք կարա օրինապատձևով աշխատել։ Սա անցողիկ ինչ որ վիճակ ա, որ ուզում եք ցուցադրեք, որ աշխատանք եք տանում։ Թմրամիջոցների առք ու վաճառքի տեր ու տիրականն էլ եք դուք։ Թմրամիջոցներ կրելու դաբրոն տվողն էլ եք դուք, տարածողն էլ եք դուք։ Ինչ եղավ 1 տոննա կոկաինը։ Ոչ մեկ չիմացավ ինչ եղավ, ով ուռավ, ով ծակվավ, ով օգտագործեց, ով խուրդեց, ում վրա խուրդեց, ոչ մեկը տեղյակ չի։ Դուք ցուցադրական այդ բաներով ոչ մեկին չեք կարող այլևս խաբեք կամ ինչ որ մեկին ապացուցեք, որ գործ եք անում։ Ոչ, դա այդպես չէ, որովհետև այն որ ասում են, բանը մեր ձուկը գլխից է հոտած, այո, մեր ձուկը գլխից է հոտած։ Հիմա մենք կանգնել ենք կոտրած տաշտակի առաջ։ Այս պահի դրությամբ ես որևէ հույս չունեմ, որ կարող է այս դատավոր Հովհաննես Սաֆարյանը, ում հետ այս ամբաստանյալը խոսում է ամենալկտի ձևով, ես իրան հարցրել եմ, դուք վախենում եք ամբաստանյալից։ Ասում է, չէ։ Ասում եմ, բայց չէ, դուք վախենում եք։ Տեսաք ձեր հետ ոնց խոսեց, բա ինչի չեք հակադարձում։ Անգամ մեղադրողը ոտքի կանգնեց ու ասեց, այս ամբաստանյալ քո վարքագծի մեջ փոփոխություն ա եղել։ Բա շաբաշ տվողն ինքն է, ով փողը տալիս է, ինքն էլ շաբաշն է տալիս։ Ինքը շաբաշ ա տվել, Տաթևիկ Ղուկասյան, դու էլ պիտի պարես։ Հովհաննես Սաֆարյան դատավոր, դու էլ պիտի պարես։ Իրա պաշտպանն էլ պիտի կանգնի ու թամաշա անի։ Էս ա, Նիկոլ, քո երկրի վիճակը։ Դու թող գնա, միևնույն ա, դու ընտրություններին չես անցնելու։ Երեկ մարդիկ խոսում էին նաև այդ 300 000 ադրբեջանցիների գալու մասին, շատ մտահոգված էին մարդիկ ու մտավախություն ունեին նաև, որ խոսակցություններ կար նաև 198 000 հայկական անձնագրեր սահմանից ներ բերելու մասին։ Այս հանգամանքները մարդիկ ասում էին ու տառապում էին ու եւ իրոք իրական է այդ ամեն ինչը, որովհետեւ կարող է ինքը բերի ու այս կարգի, թե Ալիևը իրան միլիարդներ ա տալիս, որ ինքը կարողանա շահի, հա, այս ընտրությունների ժամանակ կարողանա ինքը անցնի իրա խև բանով, խմպակներով ու իրա անգրագետ թափ-տպուկներին բերի էլի գցի ժողովրդի ջանը, արտադրության նախարարը ծամոնց ա, ինքը գնա պերաշկի ուտի, Ալեն Սիմոնյանը թքի մարդկանց վրա, Արցախ անունը տվողին տանեն, չգիտեմ ինչ անեն, գործից հանեն, եկեղեցուն աջակցողին տանեն, կալանավորեն, Արարատ լեռան անունը չտաք, չգիտեմ, Արևմտյան Հայաստանի անունը չտաք, կա Արևմտյան Ադրբեջան, սա Ադրբեջանն է եւ վերջ։ Այս կարգի բաների համար եկած մարդը իրան շատ հետաքրքիր է, թե ինչ է կատարվում այս երկրում։ Հիմա ամփոփելով ասածս, ես կուզենայի ասել հետեւյալը. այս անձի կողմից եւ սրա կողմից թաքցրած քողարկված գործողությունները մեծ առնչություն ունեն դատավոր Հովհաննես Սաֆարյանի հետ եւ գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի հետ։ Սա իմ որդին է, սա իմ Արտյոմն է։ Այս տղային սպանել է այս բարիկը, որ նայեք կհասկանաք, թե ինչ մղոնների տարբերություն կա, անհնար է, ինչպես են սրանք հասել իմ Արտյոմին, պատվիրված սպանություն է։ Եվ սա այս ամբաստանյալն է, ում ռոժը ես ամեն օր տեսնում եմ ու նայում եմ իր ծուրտիկ մատներին, ու ինձ խոշտանգում են տանել բերելով 12 տարի։ Սրանք սպանել են իմ Արտյոմին, ու սրանք ազատության մեջ են։ Կեցցե նիկոլիզմը, կեցցե եղկելի նիկոլիզմը, սրա էջը պետք է փակել։ Մարդիկ հիմա վախեցած են նաև ամեն մարդու հետ եղած միջադեպով, եղած դիպվածով կարելի է հասկանալ, թե ինչ է կատարվում։ Այսքան իմ բարձրաձայնելը, այսքան իմ ասելը, այսքան իմ փաստեր ներկայացնելը մի օր չեղավ, Աննա Վարդապետյան, հələ հետևդ կտրեիր այդ աթոռիցդ, մի հատ հելներ ասիր, թե ինչ ա եղել այս գործով, ինչի մասին է խոսքը։ Մինչև հիմա որևէ պետական պաշտոնատար անձ չի կարողացել հակադարձել ինձ, չի կարողացել հակադարձել իմ ներկայացված փաստական տվյալներին եւ մինչեւ հիմա անմեղսունակի դեմքով, շատ ներողություն, մալի հայացքով դեմքիս են նայում ու ասում են՝ այո, դու ճիշտ ես, այդ մալի հայացքից ես կարամ կարդամ, որ այո, դու ճիշտ ես, բայց ցավոք սրտի մենք արդեն փողն առել պրծել ենք, ոչինչ չենք կարող անենք, մենք կաշառված ենք։ Դա է ասում իրանց հայացքները։ Եթե այս ընտրությունների ժամանակ, հարգելի հայրենակիցներ, հարգելի հայ ժողովուրդ, դուք գիտեք ինչ բան է ցեղասպանությունը։ Դուք գիտեք ինչ բան է, հայը գիտի ինչ բան է դարդու ցավը։ Հայը ունի ապրումակցելու մեծ ջիղ, մեծ հնարավորություն։ Հայը ջիգարով ազգ է, հայը խելամիտ ազգ է։ Ես խնդրում եմ ուղղակի ոչ միայն իմ դեպքով, բոլոր դեպքերով, երկրում տեղի ունեցող բոլոր հանգամանքներով ողջամիտ եղեք, հետևողական եղեք։ Սա միայն իմ կամ իմ տղայի հարցը չի, մի ամբողջ ազգի կործանման եզրին կախված հարց է։ Եղեք խելամիտ, ինչպես տարիներ շարունակ եք եղել, ինչպես ձեր հերոսներով եք եղել, ինչպես ձեր առաջնորդներով եք եղել, ինչ խոսք ունեցել ենք դավաճաններ։ Մենք դա չենք կարող կոծկել, չենք կարող հերքել։ Մենք ընդունում ենք, որ հայի դավաճանը ամենաստոր դավաճանն է, թուրքից փեթար դավաճան է, բայց եկեք խելամիտ լինենք, որովհետև շատ քիչ ժամանակ է մնացել։ Մենք պետք է հետագայում հաշվի նստենք մեր կատարած ընտրության հետ։ Երկրորդ անգամ էլ Նիկոլ ընտրեցիք։ Ինչ խոսք, ազգի մեջ կան թերմացքներ։ Բոլոր ազգերում, բոլոր հասարակություններում էլ կան ծալապակաս, թեթևամիտ, մենակ ուտելու պետքարան վազելու դատողությամբ օժտված մարդիկ, կան մարդիկ, բայց դա որևէ եղանակ չի կարող փոխել, որովհետև երբ ազգը լցված է խելամիտ մարդկանցով, բանական մարդկանցով, կիրթ մարդկանցով, այդ ազգը կարող է առաջ գնալ։ Կրթվելը նորաձև է, մասնակիցներին ևս, որ գնում էին Աննա Հակոբյանի հետևից, որ կրթվեին, այդ կրթվածներին էլ եմ խնդրում, դուք սխալ եք կրթվել, դուք պիտի Նիկոլին կրթեիք, դուք չպիտի գնայիք մասնակցելու այդ խեղկատակությանը, միթե դուք այդ կրթվելու կարիքն ունեիք, ձեզ էլ եմ կոչ անում, անկախ նրանից ինչպես եք կրթվել, ոնց եք կրթվել, տուն եք պահել այդ կրթվելու համար, թե ինչ որ մեկի ցուցումն եք արել, ձեզ էլ եմ խնդրում, խելամիտ եղեք եւ քայլ արեք, որպեսզի այս ամեն ինչը ի վերջո այս գարշելի էջը փակվի նիկոլիզմի։ Եւ միևնույն ժամանակ ավարտելով խոսքս, եւս մեկ անգամ պետք է ասեմ, որ Արթուր Մարտիրոսյանի կողմից ամբաստանյալ, ով մեղադրվում էին որդու սպանության մեջ, եւ կասկածյալ Հովհաննես Թոփչյանը, ով դեպքի օրվանից փախուստի է դիմել, այս անձանց կողմից իմ կյանքին եւ առողջությանը սպառնացող վտանգը իրական է։ Սա ես հայտնում եմ որպես հաղորդում հանցագործության մասին հրապարակային ձևով եւ եւս մեկ անգամ փաստում, որ ինձ հետ ինչ որ բան կատարվելու դեպքում մեղադրել գլխավոր դատախազին, որովհետեւ որևէ քրեական վարույթ չի նախաձեռնվում, սրա վիճակը չեն ուզում վատթարացնել, որովհետեւ ինքը արդեն իսկ Արտյոմի սպանության դեպքի վայրում իրան պահել է շատ լկտի, փաստեր առկա են քրեական գործում, ուստի ես հայտնում եմ, որ ես այս վտանգը ընդունում եմ իրական եւ շատ հնարավոր է, որ իմ կյանքին եւ առողջությանը վտանգ սպառնան, քանի որ նախադեպերը արդեն եղել են։ Սա Նիկոլի պետությունն է։